Բայց այդ երեք օջախ Դուք լավ ազգանվեր գործ եք անում, բնական եք ապահովում արտադրություն, մեկ այլ ուրիշ տարածք։ Ձեր շինարարություն արեք, շենքեր կառուցեք, ինչ ուզում եք արեք։ Ձեր ներդրում արեք այդտեղ։ Այդ տարածքից հեռու մնացեք։ Թողեք այդտեղ մեր երեխեքին, թաղապետարանի հետ խոսենք, հետ տարածքի փոխանակում թող կատարի, չգիտեմ, ձեզ առաջարկեն ինչ-որ առաջարկ, դուրս արեք այդտեղից, այդտեղ շենք մի կառուցեք, մենք էլ բերենք, կառուցենք խաղարապարան, ֆուտբոլի դաշտ կլինի, տրենաժորի զալերը կունեն, ինչ կունենա, մենք կտիրենք։ Բայց դուք դուրս արեք այդ տարածքից, շենք մի կառուցեք, ո՞ւր եք մեր երեխեքը։ Առնվազն 2000 երեխա է ապրում այդ տարածքում։ Դպրոցը, կներեք, 170 ընտանիք ևս ավելացնում է, 170 ընտանիքի երեխաները ո՞ւր են գնալու։ Դպրոցը ծանրաբեռնված է, մանկապարտեզները ծանրաբեռնված են, հերթագրված են տարիներով մարդիկ 5 տարով, 4 տարով, երեխան Ձեր պատճառով ինչ է, ձեր բիզնեսի պատճառով, ձեր բիզնեսի Դուք, լսեք, ես դնում եմ ձեր վրա, որտեղ դուք եք հայտնվել, 21 տապաններ երբ է գնել տարածքը։ Դուք մի րոպե, տարածքը երբ է գնել։ Կներեք, Բազմաբնական շենքի թույլտվություն դեռ չի եղել։ Եթե հող եք խարում, չգիտեք ինչ է։ Այո, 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 Դուք չգիտեիք, որ այդ պրոբլեմ կա։ Լավ, չգիտեիք։ Հունվարին հանրային քննարկմանը ձեզ ներկայացրեցինք, որ հողի Ձեր մենք կանգնեցանք, ասեցինք, որ Վերջացնենք ու պատասխանենք։ Դուք տեղեկացաք, որ այդ տարածքը պրոբլեմատիկ է։ Նոր եք տեղեկացել։ Չէ, նոր եք, հունվարին Մենք հանրային քննարկում ենք անում։ Մենք որ ձեր չլինի, եկել եք, դու երեխեքին Հարգելի լրատվամիջոցներ, խնդրում եմ ձեզ, եկել եք լուսաբանելու, լուսաբանեք, նիստը մի խանգարեք։ Մենք պարունակվեցինք, Մեր ասած իմ հարցերի պատասխաններ տվեք, երեխաները ուր գնան։ Մարդիկ խոսում են, նիստ են անում, դուք եկել եք մտել եք, խանգարում եք, մենք պարունակվեցինք, որ նիստ է։ Կարեն։